Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը եւ այսօր որքան էլ որ մենք փորձենք զերծ մնալ աստղագուշակություններից, միևնույն է, բոլորը կապված են աստղագուշակության հետ այս կամ այն կերպով։ Մարդկանց միշտ հետաքրքրում է ինչ է լինելու վաղը, ինչպիսի գուշակություններ են կատարվելու, ինչպիսի տարի է սպասվում եւ առհասարակ ինչ ասել է աստղագիտություն, աստղաբանություն թե աստղագուշակություն։ Բոլորս հիշում ենք այդ արտահայտությունը, որ աստղերը հուշում են, թեև չեն պարտադրում, թե ինչպիսին է լինելու այս տարին կիմանան քիչ անց, ասում են բարի երեկո եւ իհարկե շնորհավոր կապույտ ձիու տարին։ Դիտենք տեսանյութը, որից հետո վերադառնանք։ Գուշակություն անում էին դեռևս հին ժամանակներում, մասնավորապես հին Եգիպտոսում։ Այն առաջացել է գրեթե մարդկության ծագման հետ։ Գուշակները մարդիկ են, որոնք ունեն որոշակի օժտվածություն։ Հին Եգիպտոսում նրանք քրմական դասին էին պատկանում։ Այսօր մեզանում գուշակությունների ամենատարածված ձևերն են սուրճի բաժակնայելը, ինչպես թղթախաղի քարտերով, այնպես էլ ձեռքի ափի գծերով գուշակություններ անելը, մինչև իսկ աստղագուշակությունը։ Աստղագուշակությունը տեղի է ունենում տիեզերական մարմինների, աստղերի, մոլորակների և կիսավորների դասավորվածության շարժման հաշվարկների շնորհիվ։ Ըստ գիտնականների, աստղագուշակությունը կեղծ գիտություն է, սնահավատություն։ Շատ հաճախ աստղագիտությունը հանրությունը ընկալում է որպես գուշակություն, սակայն դա բավականին բարդ մասնագիտություն է։ Քրիստոնեությունը դեմ է նմանատիպ գուշակություններին, քանի որ համարում է, որ դրանք զուտ ժողովրդի հավատալիքների շարքից են, մարդկանց երևակայության արդյունք։ Ըստ եկեղեցու, մարդու ճակատագիրը չի կարող դասավորվել աստղերի կամ կենդանակերպի նշանների միջոցով, դրա համար էլ հորդորում են չհավատալ հորոսկոպի գուշակություններին։ Հոգևորականները պնդում են, որ գուշակները գործում են չար ուժերով և ոչ թե բարի, այսինքն երբևիցե Աստված չէր կարող մարդուն տալ այնպիսի կարողություն, որով նա ապագան գուշակեր։ Դա հակառակ է աստվածային մտածելակերպին և աստվածային տնորինությանը։ Իսկ Հայաստանում գուշակներն ամենաշատը տարածված են եղել 50-ից 60-ականներին, պատերազմից հետո, երբ մարդկանց մոտ մեծ էր դրականը լսելու ցանկությունը։ Թեև գուշակները և գուշակությունները շատ տարածված են մեզանում, այդուհանդերձ օրենսդրորեն որևէ կերպ չի կարգավորվում նրանց գործունեությունը։ Որքան էլ հանրության մի մասը գուշակություններն անվանում է սնահավատություն, սակայն հարկ է նշել, որ ամեն տարվա սկզբին մարդիկ հետևում են, թե ինչ են հուշում աստղերը, բայց չեն պարտադրում։ Աստղագուշակության և նրա հետևանքների կամ գուցե օգտակար հատկությունների մասին ենք խոսելու այսօր և միանգամից հրավիրենք մեր առաջին հյուրին, աստղաբան Ալինա Դերցյանին։ Բարի երեկո, Տիկին Դերցյան, ասեք ինչ է սպասվում մեզ 2014 թվականին։ Հարցն այն է, որ աստղաբանությունը միայն այդ ստանդարտ հորոսկոպը չի, որը դուք բոլորդ գիտեք, աստղաբանությունը բազում ուղիներ ունի, բազում մեթոդներ ունի, որոնցով կարելի շատ-շատ լավ բաներ իմանալ մարդուն օգնելու համար։ Օրինակ, գոյություն ունի բժշկական աստղաբանություն, գոյություն ունի հորար մեթոդը, որով հիմնականում ես եմ զբաղվում։ Հորար մեթոդը, որ ինքը շատ ավելի պրակտիկ և ավելի կարևոր մեթոդը իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով։ Մենք դեռ հորար մեթոդին կանդրադառնանք, հիմա 14-ից խոսենք։ Շատ լավ, ուրեմն ասեմ ձեզ, անձամբ ես այսպես եմ նայում, 14 թվականին ոչ թե ըստ կենդանակերպի նշանների, այլ ինչպիսին կլինի ընդհանուր առմամբ տարին, հա, իր կտրվածքով, ոնց որ ասենք օթերևութաբանները կարող են կանխատեսել եղանակը, այդպես էլ ես կարող եմ կանխատեսել մոտավորապես, թե ինչպիսին կլինի տարին իր ընթացքով։ 2014 թվականը կլինի բավական հետաքրքիր տարի այն առումով, որ ինքը կսկսվի ակտիվ, նույնիսկ ես կասեի ագրեսիվ, որովհետև տեղի կունենան երևույթներ, որոնք բոլորին կստիպեն համախմբվել, բայց ամեն դեպքում տարին չնայած իր բոլոր բարդություններին, դրական կլինի այն առումով, որ ցանկացած մարդ, ով կորոշի աշխատել ինքն իր վրա և իր ճակատագիրը կառուցել իր ցանկությամբ, այդ մարդը հաջողություններ կունենա անպայման։ Մի այսպիսի հարց, Ալինա, ըստ հորար աստղաբանության, ինչ որ դուք նշեցիք, հնարավոր է օրինակ հասկանալ մարդը երբ կսիրահարվի, կամ օրինակ իմ ընտրյալը հետաքրքիր ու գեղեցիկ կլինի, թե ոչ, կամ ո՞րն է հիմքում հորար աստղաբանության։ Ես այսպես ասեմ, հա, անձամբ ես աստղաբանությունը ընկալում եմ ոչ թե որպես էզոտերիկ գիտություն, որով կարելի է ինչ-որ շոուներ անել և մարդկանց զարմացնել, ինչ-որ բաներ ասել, որոնք դու չգիտեիր և չէիր կարող իմանալ, բայց ասում ես, այդ շոուները մի քիչ ավելի էժան են։ Հորար աստղաբանությունը ինքը ունի այսպիսի ֆունկցիա,
Դու դրանով մարդուն կարողանում ես այս պահի դրությամբ իրեն անհանգստացնող հարցի պատասխանը տալ հստակ։ Ոչ թե նրան դարձնել խամաճիկ, որին պետքա թելադրես, թե ինքը ոնց անի, որ քայլը անի, երբ ինչի ձգտի եւ ինչի։ Այսինքն սա կարող ենք ձևակերպում տալ այսպիսի, որ սա հաշվարկ է, այլ ոչ գուշակություն։ Միանշանակ։ Շնորհակալություն Տիկին Դերցյան, մենք ներկայացնենք արդեն տաղավարում ներկա հյուրերին, մարդիկ, ովքեր անմիջականորեն առնչություն ունեն աստղերի հետ, այս պարագային մեր հյուրերից մեկը՝ Բյուրականի աստղադիտարանի տնօրեն Հարգարժան Հայկ Հարությունյանը, բարի երեկո։ Շնորհակալություն գալու համար։ Պարոն Հարությունյան, ամեն օր նայում եք աստղերին։ Ես վստահ եմ, որ վերևի աստղերը ձեզ պարտադրում են, ստիպում են նայել եւ հիանալ իրենցով, բայց խնդրում եմ, եկեք տարբերակումները տանք աստղաբանության եւ աստղագիտության, որպեսզի մեկ ընդ միշտ պարզ լինի տարբերությունը։ Հա, որպեսզի ամեն ինչ ավելի իր տեղը գտնի, ասեմ, որ ես բավականին երկար ժամանակ չեմ մասնակցում այսպիսի հաղորդումների։ Որոշել եմ, որ չեմ մասնակցելու, որովհետեւ ինձ համար կարծում եմ առանձնապես հետաքրքիր չէ, երբ աստղագիտություն եւ աստղագուշակությունը քննարկում են նույն հարթության վրա, դա անկարելի բան է։ Այստեղ կա խորամանկություն, խոսում ենք աստղաբանության մասին, իրականում աստղաբանությունը որպես այդպիսին դա նույն աստղագուշակությունն է, պարզապես, եթե հնում հայերը օգտագործում են աստրոլոգիայի թարգմանությունը որպես աստղագուշակություն, ապա մեր ժամանակներում ավելի բարեհունչ աստղաբանությունն է օգտագործվում։ Դա մեկ։ Ես կարծում եմ, որ աստղագուշակությունը իր դերը կատարել է շատ հնում, երբ թույլ էր տալիս հավաքել աստղագիտական տվյալներ։ Աստղագիտությունը ընդհանրապես էապես զարգացել է սրանից մի քանի հազար տարի առաջ աստղագուշակության հավաքած տվյալների հիման վրա։ Ինչ իմաստով, քանի որ աստղագուշակները փորձում են երկնքի միջոցով պարզել իրենց վաղվա ապագան, դրա համար անընդհատ նայում են երկնքին եւ անընդհատ տեսնում են, թե ինչ փոփոխություններ են կատարում։ Այդ բոլոր փոփոխությունները հետագայում օգտագործվեցին արդեն աստղագիտական նպատակներով։ Բայց չէ՞ որ ֆունկցիոնալ առումով էլ աստղագիտությունը շատ օգտակար էր, սկսած նավարկությունից, ճամփորդությունից, այլ ուրիշ խնդիր է, ուրիշ խնդիր է։ Երկնային քարտեզի ստեղծումն էր կարևոր։ Իհարկե, աստղագիտությունը դա գիտություն է, որը ուսումնասիրում է երկնքում կատարվող process-ները եւ շարժումները, որտեղ շարժումները մի բան են կապված արեգակի համակարգի երկրի շարժումներ, process-ները մի ուրիշ բան են, որոնք ֆիզիկական երևույթներն են նկարագրում։ Պարոն Հարությունյան, երբ որ վերջին անգամ մետեորիտ անցնում էր եւ գիտենք բոլորս ինչ հետևանքներ ունեցավ, մենք արդյոք կարողանում ենք տեսնել այդ բոլոր երկնային շարժումների մարմինների շարժումը, մասնավորապես եթե կա վտանգ մեր բյուրականի աստղադիտարանից։ Ուրեմն տեսեք ինչպես է, ընդհանրապես ցանկացած բան ունի իր ճշգրտության աստիճանը։ Մենք աչքերով չենք տեսնում ատոմները, մոլեկուլները, բայց տեսնում ենք գնդակները եւ տեսնում ենք նույնիսկ ասեղները։ Հիմա ինչ որ չափից ավելի մեծ աստերոիդներ ամբողջապես համարակալված, ամբողջապես ուղեծրերը գրանցված են։ Այժմ բյուրականի աստղադիտարանում հենց հիմա կառուցվում է Ռոսկոսմոսի հետ միասին նոր դիտակների համակարգ, որը նախատեսված է մարդածին եւ բնական վտանգների մշտադիտում իրականացնելու համար։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է անընդհատ դիտել այն 6000 տոննա մետաղը, որ մարդիկ են շպրտել տեզերք եւ դարձել աղբանոց, մեկ, եւ որոնք վտանգ են դարձել։ Այո, արբանյակները արհեստական։ Այո։ Եվ երկրորդը այն բնական օբյեկտները, բնական մարմինները, որոնք տեզերքի առաջացման օրից կան եւ իրենք ամեն մեկ իր ուղեցով շարժով երբեմն հատում են երկրի ուղեցիրը, եւ եթե երկիրը այդ պահին գտնում է այդ կետում հատման պահին, ապա հնարավոր է բախում։ Այնպես որ գիտեք ինչպես, ուրեմն գոյություն ունի նույնիսկ սանդղակ, դեղինից միջև կարմիր սանդղակ, որ ասում են այսինչ աստերոիդը կարմիր վտանգ է ներկայացնում, դա նշանակում է շատ մեծ վտանգ է, այսօր կարմիր աստերոիդ գոյություն չունի։ Կարևորը դա է։ Լավ, այդքան աստղերին նայում եք, այդքան նրանց հետ շփվում եք, հավատում եք աստղագուշակությանը։ Աստղագուշակությունը ինչպես ցանկացած զվարճանքի միջոց կարող է օգտագործել, հասարակությունը դա պահանջում է, բան, ապա դա ծնվում է։ Այսօր էլ եթե մենք ունենք աստղագուշակություն, ապա դա ոչ թե տվյալ աստղագուշակի, ասենք, մեղքը կամ չգիտեմ, առավելությունը, այլ հասարակության պահանջմունքը։
Շնորհակալություն, ասեք, ասեք Ալինա։ Շատ շնորհակալ եմ, որ այդ արտահայտությունը արեցիք։ Նայեք, հասարակությունը ինքը երբեք չի ուզում մտածել։ Ինքը չի ուզում, հիմնականը, հա, ոչ ոք թող չվիրավորվի։ Մեծ մասամբ մարդիկ չեն ուզում մեր մտածել, վերլուծել, ինքնուրույն որոշում կայացնել։ Եվ երբ որ նման խնդիրներ են հայտնվում իրենց կյանքում, իրենք ինչ են անում։ Գնում են աստղաբանի մոտ, լավագույն դեպքում, եթե ինչ-որ ձևով տեղեկացված են, թե չէ գնում են գուշակների մոտ, գնում են մոմթափողի մոտ, կամ սուրճի բաժակնայողի, և տարական, և այնպիսի բաներով են զբաղվում մարդիկ, որ երբեմն ուղղակի ծիծաղել է, երբեմն ես ուղղակի զարմանում եմ, ոնց կարելի է այդ հարցը տալ դիմացինին, դա քո որոշելիքն է, դու ինքդ պետք է անես, և մի այսպիսի բան էլ ավելացնեմ, ավարտեմ այս պահին, ես զարմանում եմ, որ մարդիկ հաճույքով իրենց այս կամ այն կենդանակերպի նշանին նույնացնում են։ Եթե որևէ անհատի, որևէ տղամարդու, մեկ այլ տղամարդու հետ համեմատես, կամ որևէ կնոջ, մեկ այլ կնոջ հետ համեմատես, ինքը կբողոքի, ասի, չէ, ես ուրիշ եմ, բայց հենց տեղը գալիս է, անկախ նրանից դու քանի տարեկան ես, 60 տարեկան ես, թե 16 տարեկան ես, ասում են ու խոյ ես, ասենք, թե, հա, ասում են խոյերին սպասում ես ինչ, ականջներից սրաս լսում ես, ինչ կապ ունի դա քեզ հետ, դու լրիվ ուրիշ անհատականություն ես, դու քո կյանքով պետք է ապրես, ես ուղղակի իսկապես ստեղծում է կուրքեր, ստեղծում է տոտեմներ, դա նույն բան է, և դա մարդկային մտքից ուլության հիմնական հետևանքն է։ Մենք դեռ կշարունակենք այս թեմա կարճատև դադարից հետո։ Երկրի առանցքն է այսպես պատում, և հարթության երկու հարցությունների հատման ուղղությունն է պատում, ուրիշ որևէ բան գոյություն չունի։ Ավելի շատ ինձ հիշեցրեց բաժակաճառ կամ այսպես մաղթանքներ, քան թե ինչ-որ տեսանկյուն, որ պետք է մենք տեսնեինք։ Քանի որ պարոնը համարեց իմ ասիլիքը կենաց, ես կենացը շարունակեմ ամեն դեպքում։ Ցանկացած իրադարձությունից մենք կարող ենք կամ շահած դուրս գալ, կամ պարտված։ Երկինքը, աստղային երկինքը, որպես այդպիսին չի կարող տալ որևէ ճշգրիտ տվյալ վաղվա մասին։ Ձի, փայտե ձի, այսպես ենք խորագրել այսօրվա եթերը, որով հետև անդրադառնում ենք աստղագուշակությանը կամ առ հասարակ աստղերի հետ կապված բոլոր երևույթներին, և կարծում եմ հենց պահն է եկել, որպեսզի հրավիրենք մեր մյուս երկու հյուրերին։ Երկուսն էլ բառից լայն իմաստով աստղեր են, ամեն մեկը իր ասպարեզի, դերասան, երգիչ, արտիստ Արման Նշանյան և երաժիշտ, հաղորդավարուհի, լրագրող, ավելի ճիշտ հեղինակ կատարող Լիլիթ Բլեյան, համեցեք։ Որքան էլ չուզենք ընդհանրացնել, միևնույն է, փաստը մնում է փաստ, որ նրանք երկուսն էլ ծնվել են ձիու տարում։ Հոպա, 12 տարի առաջ, ավելի ճիշտ 24 տարի առաջ, և այդպես հաշվում ենք, չէ, չենք ասում, ով քանի տարեկան է, բայց, Լիլիթ, այնուամենայնիվ տարբերություններ կան, ենթադրենք, 12 տարի առաջ հիշում եք ձեր հենց ձիու տարվա հետ կապված կյանքում որևէ փոփոխություն։ Մեծ իրադարձություններ ողջույն բոլորին, աղջիկս առաջին իմ զավակը ծնվեց, հենց 12 տարի առաջ, ես չգիտեմ ինքը հասցրեց ձի ու տարվա մեջ մտնել, թե չէ հունվար է, ինչը ես շատ չեմ ճիշտ ասած ուսումնասիրել, բայց 12 տարի առաջ այս օրերին իմ կյանքում տեղի ունեցավ ամենակարևոր իրադարձություններից մեկը։ Եվ ծնվեց փոքրիկ Արաքսը։ Այո, երեցկուհին։ Լիլիթ, ամեն տարի, ամեն անգամ, երբ գալիս է ձեր տարին, դուք զգում եք ձեր անձի մարդկային կամ, չգիտեմ, բնավորության գծերի հետ կապված որևէ փոփոխություն, կապված այդ տարու հետ։ Ամեն անգամ, երբ նոր տարի է գալիս, ես զգում եմ, որ ես շատ փոխվել եմ, որ ես շատ նոր անելիքներ ունեմ, նոր պլաններ ու ինձ համար բացարձակապես միևնույն է տարին կենդանակերպի որ նշանին է պատկանում, ես ճիշտ ասած չեմ դնում, չեմ ուսումնասիրում, ես հավատում եմ այն ամենին, ինչը մարդուն տրամադրում է գործել, մարդուն տրամադրում է ինչ-որ նոր ծրագրեր իրականացնել, լավ մտքեր, հետաքրքիր գաղափարներ, ինչ-որ մարդուն ստիպում է տեղից շարժվել և ինչ-որ մի բան անել կյանքում, իսկ այն ամեն ինչ, ինչ-որ մարդուն ստիպում է մնալ ինչ-որ շրջանակների մեջ, գաղափարում է, ցանկացած ձևով, կլինի դա այնպիսի կախվածության, Ալինան այն քիչ առաջ նշեց այդ կախվածությունը հորոսկոպներից, որը միանշանակ ինձ համար ոչ թե անհասկանալի, ուղղակի ընդունելի չէ, որովհետև մարդուն դնում է անընդունելի իրոք շրջանակների մեջ։ Ես կուզեի, որ
Շնորհակալություն, շատ բլեյանական դիրքորոշում է, հստակ միշտ ազատությանը միտված Արման։ Գաղտնիք չէ, որ դուք հետևում եք, ուշադիր եք, գուցե հավատում եք գուշակությունների, հետաքրքիր է լսել ձեզ, մանավանդ եթե ունեք ձեր անձնական ուսումնասիրությունները։ Ես նախ, եթե խոսքը նրանում է, թե գուշակ բառն ենք տնում, ես ոչ։ Եթե գիտություն, ապա այո։ Ես հավատում եմ, որ գիտություն է դա եւ ոչ թե գուշակություն։ Ես հավատում եմ, քանի որ Աստված ստեղծել է ամեն ինչ, նաեւ ստեղծել է աստղերը եւ նրա կոպիտ ասած քարտեզը։ Ես հավատում եմ, որ բոլորս անհատական էներգիա ենք Աստծուց բխած եւ այդ էներգիային հետեւելով ինչ որ համադրություններ կան, որոնք բնորոշ են նշանների տարբեր, որոնք բաժնված են, բաշխված են նշանների միջև եւ այդ ինչպես դուք մի քիչ առաջ ասացիք, դա շատ ավելի բարդ է, քան ես կարող եմ հասկանալ երբևիցե, դա մի գիտություն է, ինչպես ասենք որևէ ցանկացած լուրջ մասնագիտություն։ Շնորհակալություն Արման։ Զինաիդա Գալստյան, մարդ, որը իրեն կոչում է կոսմոէներգետ, ես անկեղծ ասած այդ մասնագիտությունն առաջին անգամ լսել եմ այստեղ տաղավարում ձեզ ներկայացնելիս։ Նախ այս մասնագիտությունը թույլ է տալիս, ես մարդու մեջ ինչ-որ նեգատիվ էներգիաներ կա, հոգեվոր վիճակներ, որոնք այսօր շատ տարածված է։ Այսօր մարդկությունը մի այնպես վիճակի մեջ է մտել, շատ հարցեր են առաջանում, չի կարողանում պատասխանը գտնել, եկեղեցին չի կարողանում տա, հոգեբանը չի կարողանում, շատ հաճախ հակիաթղայ բաները չեն կարողանում։ Գիտեք ինչ է կատարում։ Կատարվելու համար մարդկային գործոնը այսօր, մարդկային գործոնը ես նկատնեմ, մարդու միտքը, խոսքը եւ գործը շատ կարեւոր ազդեցություն է թողել մեր երկիր մոլորակի վրա եւ ես չգիտեմ դուք ինչ կարծեք, մեկ անցած տարի մեր երկիր մոլորակը իր շրջապտույտը մեզ ավարտեց, ամեն աստղակերպում մնում էր 2040 տարի, դա տևեց այդ ցիկլը ամբողջ 25800 տարի։ Մենք այդ բոլոր պայմաններում, այդ բոլոր համաստեղություններում երկիրը որ մտել է, ապրել ենք երկրում, մենք մի անգամ չենք ծնվել, բազմաթիվ անգամ ենք ծնվել։ Իսկ այսօր ամեն կյանքերը մենք չգիտենք, հա, մենք նախանցած էպոխա դարաշրջանը, երբ որ 2000 տարի առաջ Քրիստոսը իջավ իր խոսք ասելու, մարդկանց գիտակցությունը փոխելու, հիմա մտենք ջրհոսի համաստեղություն։ Այս բոլորը հասկանալու համար մարդ պետք է այնպես ոնց եք իմանում, որ համաստեղության ներքո ենք հիմա։ Հիմա ես աստղագիտությունից մի քիչ հեռու եմ, իմաստագիտությունը ասեմ, գլոբալ ինչ է տեղ ունեմ, եւ այս գլոբալ վիճակում մարդու հոգեբանությունը ինչպես է, ինչի է մարդիկ փախնում իրական վիճակից, ինչի է մարդկանց հետ կատարվում նման հոգեվիճակներ, շատ բարդ վիճակներ, բայց այս բոլորը եթե մարդ հասկանում է, այն դիզերական կոնցեպտան, աստվածային կոնցեպտան, որ կոչվում է ռեինկարնացիա եւ կարմա, շատ հեշտ կարողանում է ընկալել այն ինչ որ պիտի ասեմ, ինչանենք որ լավ լինի։ Ես նորից եմ ասում, կամ բաները եթե ինձ աչքերը գուշակում, ես կարող եմ շատ կարճ, շատ մի քանի ակնթարթում փոխեմ դա։ Եթե ինձ գուշակում են ոչ լավ ճանապարհ, ես կարող եմ շատ հանգիստ փոխեմ, որտեղ տված ամեն մեծ առավելություն, նոր էներգիաներ են գալիս, նոր էներգիաները դրանք բերում են մեր երկրի ազատագրման, ազատության հոգու ազատագրման։ Ո՞նց ազատագրման։ Ուրեմն մեր անցած կյանքերում տեղ ունեցող այն, որ մեր հոգում սրտում դապարունակում է, սա գուցե մի քիչ ավելի գլոբալի հասկացողություն է դեր հասկանալու համար։ Ես չեմ հասկանում։ Հիմնական կարևոր բա, որ մարդը հասկանա այս բանը, դեր process-ը շատ նակվելու է, շատ եղեր կգնան, շատ երիտասարդների մոտ շատ հոգեկան խանգարումներ է կատարում, բայց բժիշկները չեն կարողանում պատասխանել, հոգեբանները նույնիսկ եթե մարդը իմանա ինչ է այսօր իրականում տեղ ունենում, ինչպես կարող ենք մեր լավ խոսքով, մեր լավ գործով, մեր մտքով փոխենք էներգետիկ վիճակը մեր երկրի, դրան պետք է հասկանալ Զինաիդա, մի շնչով ամբողջ ասած, պետք է հասկանալ, որ կարողանա դեր այդ process-ը 2000 տարի տևելու է, նոր ենք մտել, պետք է հասկանալ, որ գիտակցության մասինա խոսքը, մենք մարդը հասկանալով իրակազմությունը, ֆիզիկական մարմին, ընդհանրապես եթե ասում եք, մտնում է այս ինչ համաստեղության մեջ, այ ինչ են դա, պատկերացրեք, դուք հոլը պատտում եք եւ հոլի առանցքը այսպես պատտվում է, երկրի առանցքն այսպես պատտում եւ հարթության երկու հարցությունների հատման ուղղությունն է պատտվում, ուրիշ որևէ բան գոյություն չունի։ Դա է։ Եվ ասել, որ մենք մտնում ենք այս համաստեղության կամ մյուս կամ մյուսի մեջ, այդպիսի բան գոյություն։ Ես չգիտեմ ձեր աշխարհ հայացքը ընկալման հարցերը ինչպես չին է, հոգեվորի հոգևորի մասը։ Գիտականը եւ գիտական աշխարհը։ Բայց հոգևորի մասն է, մենք մոռանում ենք հոգևորի պահը։ Մարդը ունի ինչ կազմություն, ֆիզիկական մարմին, մենք տեսնում ենք, շոշափում ենք մարդուն էներգետիկ մարմիններ, նույնան կարոսվածք ունի դիեզերքը, ճիշտ է։ Եվ պարզապես մենք երկու բանը չպետք է խառնենք իրար։ Իհարկե բազմաթիվ
բաներ կան, որ մենք այսօր անվանում ենք իրացիոնալ, որովհետև չգիտենք դրա ռացիոնալ բացատրությունը։ Դա չի նշանակում, որ այդ իրացիոնալը բացատրելու համար մենք կարող ենք վերցնել տախտակ իրար մեխել ու ասել այսպես է։ Ոչ, դրա համար պետք է գիտության եւ մեր գիտելիքների զարգացում հետագա։ Ես գիտեմ, բայց շնորհակալություն, ներեցեք Տիկինսին այդա, շնորհակալություն, պարոն, ներկայացնենք մեր մյուս հյուրին, Սուքյաս Թորոսյան, երգիծան նկարիչ։ Պարոն Թորոսյան, շնորհակալություն գալու համար, իհարկե շատ լուրջ թեմա է, որպեսզի երգիծական տեսանկյունով նայել ես ամեն ինչը։ Ավելի շատ ինձ հիշեցրեց բաժակաճար կամ այսպես մաղթանքներ, քան թե ինչ որ տեսանկյուն, որը որ պետքա մենք տեսնեինք, հա, մեր ապագայի մեջ կներեք իհարկե, սա ոչ վիրավորան կան ընդունեք։ Ինչ վերաբերում է աստղագետին, իհարկե դա այնպիսի մի գիտություն է, որ պատկերացրեք 3 միլիարդ տարի հետո մենք ստանում ենք այն լույսերը, ինչ որ հիմա ենք տեսնում, այսինքն դա անցյալն ենք մենք տեսնում ընդամենը, հա, տիեզերքի մեջ։ Նույնիսկ արևի լույսը 8 րոպե հետո է, չէ՞ մենք հասնում, այսինքն նույնիսկ հա մենք ոնց կարող ենք ասել հիմա մի աստղ վառվեց, ուրեմն այսպես կլի, դա արդեն 8 միլիարդ տարի առաջ է վառվել։ Պարոն Թորոսյան, մի բան հարցնեմ։ Կներեք, գիտի ես շարունակեմ։ Ես այս միշտ հումորով եմ նայում, որովհետև գիտեք ինչ է, ոնց որ ֆիլմ ենք նայել, բազմասերիանոց, եվ ամեն մեկը ուզում ենք այդ սերիան նույնիսկ մի անգամ էլ նայենք, մտնում ենք այս կյանքը, ուզում ենք ինչ-որ բաներ նայենք, իհարկե կներեք, ես հումորով եմ ասում, բայց այդպես է ստացվում, որովհետև շատ բաներ մենք կարծես թե տեսել ենք, կարծես թե արդեն վերապրել ենք սա, հա, ուղղակի մենք նրա մեջ որոշում ենք, թե նյուանսներ ենք փնտրում, ուզում ենք ինչ-որ բաներ տեսնել։ Հիմա գիտեք մարդու մոտ, հա, մեր տարիքին առավել եւս ընդհանրապես մեր տարիքում էլ են ինչու ենք ծնվել, ինչն է մեր միշտ, մենք խոսում ենք ամեն ինչից, հոգեվորից չենք խոսում, բայց հոգու մեջ այսօր գիտեք ինչ, եթե նայենք հոգեվորի մեջ բանանենք, սկիզբն է, հա, Աստված ասեց ալֆա եւ օմեգա, այսինքն ես սկիզբն եմ եւ վերջն եմ, մենք նրա մասնիկներն ենք ընդհանրը, որը որ ասենք ինչ որ տեղ էս Էլի ես նորից եմ ասում սերիայի մեջ, մենք որոշել ենք հիմա մասնակցենք, դու ներս չի գալիս, գնում մեռնում ենք, նորից ենք գալիս։ Պարոն Թորոսյան, այ հիմա ուզում եմ ձեր մասնակցության մասին խոսել, հետաքրքիր է, որ դուք ունենում եք պատկերավոր դրսևորումներ, տարբեր ճիշտ է երգիծական, բայց դրանք կարող ենք համարել գուշակության ինչ-որ նախատիպ։ Գիտեք ինչ, ամենաահավորը նա է, որ դու մի բան նկարում ես եւ դա իրականանում է, կպատմեք խնդրեմ։ Հետո սկսում եմ, ինչ որտեղից գիտեիր դու, նույնիսկ օրգանների ինչ որ այն ժամանակ KGB-ից բանից գալիս, հետարկում եմ, որտեղից գիտեիր, նույնիսկ ասենք եղելա, որ ասենք թաղային հեղինակություններ են եկել, որտեղից գիտես, հա, դե չգիտեմ, ես ոչ մի բան չգիտեմ, այսինքն սա տրված է, ինչ որ մի բան ասում է, հետո սա սարքել շոու, ինչ որ գիտեք ինչ է, ես ինչ որ իհարկե չկոնկրետացնենք, ասենք որոշակի, չէ, ապա կոնկրետ այն ինչ պատմություններ են եղել կապած երգիծանկարների, ասենք ասենք Ռաֆի Հովանիսյանը, երբ որ արտաքին գործերի նախարար էր, երևի մեկ ամիս առաջ ես նկարել եմ, որ իրեն գործից հանել են եւ ովքեր են թեկնածուները, հաջորդ թեկնածուները, եւ բանը, հետո սկսեցին խառնվել իրար, թե այսինքն ես որտեղից այդ գաղտնիկները գիտեմ, պետական գաղտնիկներ եւ այլն եւ այլ, հետո բացատրեցինք, որ դա որտեղից էր սողոսկել ինֆորմացիան։ Հա, չէ, հետո գրեցին, որ ասենք Դելֆինյան էսպիսի մի գուշակություն եւ այլն եւ այլն, հետո եկավ 96-ի ընտրությունները, երբ որ թաղային հեղինակությունները սկսեցին իրենց առաջադրել իրենց տեխնատությունները, այն ժամանակ օկրուգներ էին կոչվում եւ ոչ թե անդրատեղամասեր, ես գրել եի, ասենք նույն մարդկանց անունները առանց իմանալու իրենց, ասենք անուն ազգանուն եւ կեղծ անունը եւ օկրուգը, պատկերացրեք, նույն ձեւի ասենք իրենք հավաքվում են եւ սկսում են մտածել, թե որտեղից այդ ինֆորմացիան, որտեղ շատ գախնի փակ ինֆորմացիա է։ Պարոն Թորոսյան, նայեք, 2014-ի համար ինչ որ նկար կա արդեն, ուզում եք հետո թաքուն ցույց տալ։ Գիտեք ինչ, ես արդեն 2001-ից ես կողմ եմ, ոչ մի բան, այդպեսի ամենայն դեպս աշխատում եմ չանել, որտեղ սա գիտեք ինչի նման է, ոնց որ գնում եք մեկի հետ կինո թատրոն, որը տեսել է այդ ֆիլմը, ու անթա ձեզ պատմա, թե ինչա լինելու հաջորդ կադրը, էլի։ Հետաքրքիր չէ, էլի, մենք պետք է
սա հիանանք նրանով ինչ որ տեսնում ենք, հա։ Ասենք Մոցարտը դուք հազար անգամ երևի լսել եք, հա, Մոցարտի երաժշտությունը, բայց նորից հաճույքով նայում եք, նորից լսում եք, նորից վայելում եք այդ երաժշտությունը։ Դրա համար պետք չի ինչ որ կողքից ինչ որ թելադրեն։ Շնորհակալություն, պարոն Թորեսյան, ուզենք թե ոչ, բայց եղել են աշխարհում գուշակներ, ավելի ճիշտ կան պատմություններ կանխագուշակող մարդիկ, որոնց մոտ բոլոր չակրաները եւ աչքերը բաց են եղել չնայած նրանց ցուցակը։ Ես ձեզ ասում, իսկ ինչքան ա եղել, որ չի իրականացել։ Անշուշտ, բայց ես ուզում եմ խոսել, ես ուզում եմ խոսել մի գուշակի մասին։ Դա գիտեք ինչի նման է, հազար ներողություն, հազար ներողություն, ոնց որ մենք հիմա կանգնած դուրսը, ասենք անձրևա գալու, չէ, չի գալու, գալու է, թե չի գալու։ Դե հենց ասում եմ, որ գալու չի գալու։ Գիտեք ինչ, արդյոք արդեն մի ժամա թրջված եմ։ Այսինքն վաղուց եկել բարձել է այդ ազրևը։ Այնուամենայնիվ թույլ տվեք ես խոսեմ Վանգայի մասին, մարդ, որը չնայած ֆիզիկական կուրության տեսնում էր շատ ավելին, քան տեսնող մարդիկ, եւ Վանգայի ապագայի գուշակությունների մասին լեգենդներ էին հյուսում եւ փաստացի շատ բաներ այդպես էլ կատարվեցին։ Պայծառատես Վանգայի գուշակություններից ներկայացնեմ ըստ ժամանակագրության։ 2014 թվականին մարդկության մեծ ամասնությունը քիմիական պատերազմի հետևանքով կտարապի մաշկային տարբեր խոցերից եւ հիվանդություններից։ 2016 թվական Եվրոպան գրեթե անմարդաբնակ է։ 2018 թվական Չինաստանը դառնում է աշխարհի գերտերությունը։ 2023 թվական երկրագնդի առանցքը մի փոքր թեքվում է։ 2025 Եվրոպան մնում է դեռ քիչ բնակեցված։ 2028 ծվում է էներգիայի նորաղբյուր, սովն աստիճանաբար հաղթահարվում է, երկրից Վեներա մոլորակ է թռչում Տիեզերան նավ։ 2076 թվական անդասակարգ հասարակություն, ասել է թե կոմունիզմ, փաստորեն սովետը դեռ վերադառնալու է։ 2088 թվականին նոր հիվանդություն, ծերացում մի քանի վայրկյանում։ 2097 արագ ծերանալու հիվանդությունը հաղթահարվելու է։ 2100 արհեստական արևը կլուսավորի երկրի մութ կողմը, 2111 մարդիկ կդառնան կիբորգներ, կենթանի ռոբոտներ եւ այլն, եւ ըստ Վանգայի 5079 թվականին վերջապես կլինի այս աշխարհի վերջը։ Սա Վանգայի մասին, իսկ կարճատև դադարից հետո մենք կշարունակենք եթերը, եթերում է մարդկային գործոնը։ Քանի որ պարոնը համարեց իմ անցելիքը կենաց, ես կենացը շարունակեմ ամեն դեպքում։ Ցանկացած իրադարձությունից մենք կարող ենք կամ շահած դուրս գալ, կամ պարտվել։ Երկինքը, աստղային երկինքը, որպես այդպեսին չի կարող տալ որևէ ճշգրիտ տվյալ վաղվա մասին։ Վերադարձանք, ձիձի փայտեցի խորագրել ենք, որովհետև ձիու տարին ենք թվակոխել եւ մինչեւ մյուս հյուրերին հարցնելը, մի ոպե, Արման, Վանգայի կանխագուշակումներին հավատում եք, չէ՞։ Ես չեմ հավատում Որ մասին, կիբորգներին։ Չէ, ես չեմ հավատում կանխագուշակության։ Ես մի քիչ առաջ էլ ասացի, ես հավատում եմ գիտությանը, հավատում եմ Աստծուն եւ նման բաներ չեմ ուզում նույնիսկ իմանալ։ Այսինքն, եթե ես հավատում եմ, ես շատ եմ հավատում զոդիակին, հա, մեր ես հավատում եմ, որպես նորից եմ կրկնում գիտություն, եւ ես գտնում եմ, որ այն տվյալ էներգիան համա իր ունի իր անելիքը այս երկրագնդի վրա, եւ այդ ամենը ես ֆատալիստ եմ, գտնում եմ, որ ամեն ինչ կանխորոշված է, բայց դա տեսնելը եւ հասկանալը, դա թողնում եմ ես Աստծուն։ Շնորհակալություն, Լիլիթ։ Վանգայի կանխագուշակումներին ծանոթ էիք։ Վաղուց, ճիշտ ասած, կարդացել եմ, շատ կուզեի հիմա թարմացնել, թե ասենք 2013-ի համար ինչ պետք է լիներ, որը եղավ կամ չեղավ։ Ափսոս, որ մենք չունենք։ Մենք պատերազմի մեջ լինեինք արդեն։ Ահա, ամեն ինչ աշխարհում ունի երկու կողմ՝ լավ եւ վատ։ Ցանկացած մարդ, ցանկացած իր, չէ՞, ամենաանմեղ բույսը, ամենագեղեցիկ կենդանին, ամենահետաքրքիր իրադարձությունը ինքը ունի միշտ երկու կողմ։ Ամբողջ խնդիրը դրանք ճիշտ օգտագործելու մեջ են, չէ՞, որ ասում է մի ծաղկ, նույն ծաղկի ծոցը թույն է սարքում մեղուն մեղր։ Հիմա այդ տրամաբանության մեջ պիտի նայենք։ Ցանկացած իրադարձությունից մենք կարող ենք կամ շահած դուրս գալ, կամ պարտված, ասենք անձամբ ինձ հետ 2013-ին տեղի ունեցել այնպես իրադարձություններ, որտեղ ես կարող էի կորցնել շատ բան, բայց ես կարողացել եմ շահած դուրս գալ, որովհետև չեմ նայել աստղերին, չեմ հարցրել շատ բան, այլ փորձել եմ ուղղակի մտածել, գտնել ճիշտ մարդկանց, շատ նոր ընկերներ ձեռք բերել, մասնագիտականի վերջո խնդիրներ եմ այդպեսի դրել իմ նոր երկերի հետ կապված, այսինքն ես փորձել եմ ինչ-որ ճանապարհ ինքս ինձ համար գծել, չհարցնելով
ցավոք սրտի թե բարեբախտաբար մյուսների կարծիքը ես փորձել եմ անել ինչ որ ես ճիշտ եմ այդ պահին գտել եւ կարծես թե ինչ որ բան ինձ մոտ ստացվել է հիմա 2014-ը որը ձիձի փայտե դիվանտարին է հուսով եմ որ ինձ մոտ այդպեսի ավելի հաջողակ կլինի որովհետեւ ես այդպես ուզում եմ Հա ոչ թե որովհետև ինքը դիուտար է, ամեն մենք հուսով ենք բոլորիս համար լավ կլինի, հուսով ենք լավ կլինի այստեղ բոլոր մարդկանց համար, իմ բոլոր ընկերների, բոլոր այն մարդկանց, ովքեր լավ իրադարձությունների են հակված եւ անում են ինչ որ լավ բան իրենց կյանքում։ Կարելի է մի բան ասել, ես ուզում եմ ընդամենը ասել, որ ես ուզում եմ հասկանալ, թե լավ եւ վատի, ճիշտ եւ սխալի հարցը իմ կարծիքով դա հարաբերական է եւ քանի որ ասենք մենք ես գտնում եմ իմ ես չեմ կարծում որ ես հասկանում եմ այս պահին թե ինչն է ինձ ճիշտ եւ լավ այսինքն իմ հոգին կարող է ունի իր ճակատագիրը որը միգուցե մի փոքր բարդություններից ելնելով ավելի թրիչք է ունենալու դեպի լույս քանց թե եթե ես ունենամ ճակերտավոր բարդ եւ բարի եւ հարթ կյանք ես չեմ ասում որ դուք սխալ եք ընդհանրապես ուզում եմ ասել որ ամեն ինչ ժամանակի ընթացքին է որոշվում։ Շնորհակալով դա, քանի որ պարոնը համարեց իմ անցելիքը կենաց, ես կենացը շնորհակալ ամեն դեպքում։ Եվ ասեմ, նոր տարին, նայ, նոր տարին ամեն ինչ նելելի։ Չի, չի, ամեն ինչ լավ է։ Ես այսպես ասեմ, ես շատ վիրավորվում եմ, քանի որ ես իմ գործին վերաբերվում եմ որպես լուրջ մասնագիտություն, ցանկացողներին կարող եմ նաև դրանում համոզել, թե ինչպես եմ ես դա անում։ Ամեն դեպքում, սա շատ լուրջ գիտություն է եւ ես անձամբ վիրավորվում եմ, երբ որ աստղաբանությունը այդ աստիճան էժանացնում են եւ ներկայացնում ուղակի զանգվածների զվարճացնելու ֆոկուսների կամ չգիտեմ ինչերի համար։ Ես դրան շատ դեմ եմ եւ Լիլիթը կարող է փաստել Աստղաբանական ցանկացած հաշվարկ, ցանկացած, այսպես ասեմ, կանխատեսում ես անում եմ միայն հույժ անհրաժեշտության դեպքում։ Դա բոլորը գիտեն։ Միայն անհրաժեշտության դեպքում, եթե ուղղակի զվարճության համար ինձ որևէ մեկը հարց է տալիս, ես ուղարկում եմ ինտերնետ լավագույն դեպքում, եթե բարկացում այլ ավելի հեռու, որովհետև աստղաբանությունը ֆոկուս չի։ Դա շատ լուրջ բան է, շատ լուրջ բան է։ Ես չասեցի փոքր։ Նույնիսկ մի րոպե, կատակենք անում, ես էլ եմ կատականում։ Ուղղակի բացատրեմ։ Ես ասում եմ, եթե մի աստղ միլիարդ տարի առաջ արդեն մարվել է։ Թույլ տվեք, ես շարունակեմ խոսքս, պարոն։ Թույլ տվեք, էլի ես էլ եմ ասելի փոքր։ Ինչ նա իրավունք ունի ասել։ Բացատրում եմ, կամ համաձայն չեք վիրավորվել անում։ Մեգա մարդիկ ասացել հաց եւ զվարճանք։ Բացատրում եմ, ընդհանրապես։ Այդ ես անցած օրը մի էսպիսի գրառում արեցի Facebook-ում, որտեղ բացատրում էի, թե ինչ է աստղաբանությունը, եւ օպոնենտներից մեկը ասաց, որ եթե երկնային արեգակային համակարգ դուք զգում եք, թե գիտեք ինչ բանա։ Ես հաշվարկում եմ դա, համակարգ չի ծրագրում։ Զգալու աստղերի նայում եմ։ Ով զգում է, ով հաշվարկում է, ներեք։ Ես չեմ զգում։ Այ այստեղ արդեն անկախ աստղերից պետք է մի բան փաստել, որ ժամանակը շատ անհամապատասխան պահի սպառվելու իրավունք ունի։ Բայց ինչև այդ ուզում եմ ասել, որ մեր օրյա եգիպտացի հայտնի աստղագուշակ Ջոյ Այադը իսկապես սարել է որոշակի կանխագուշակումներ, նա առաջինն էր գուշակել Հոսնի Մուբարակի հրաժարականը Մուհամեդ Մուրսի կարճաժամկետ ղեկավար ումը Կահիրեի ձուն տեղալը 2014-ին եւ 2014 թվականին աշխարհի քարտեզը ըստ նրա փոխվելու է սակայն երրորդ համաշխարհային պատերազմ չի լինելու Այադը գուշակում է մի շարք տարերային աղետներ որոնցից ամենաշատը ամենաուժեղը լինելու ամերիկյան մայրցամաքում որից էլ այն դուժելու է ըստ նրա 2014-ը Ֆրանսիայում եւ Միացյալ Նահանգներում լինելու է ցույցերով լի տարի անդրադառնալով աշխարհի քաղաքական իրավիճակին նա նշում է որ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը հերա նալու է քաղաքական ասպարեզից, սակայն ոչ ինքնակամ մինորություն ասած։ Եվ Եգիպտոսն էլ ունենալու է նոր նախագահ Ահմեդ անունով։ Այս պիսով անկեղծ ասած Այադի այս կանխագուշակումներից մենակ Ահմեդի պահը ես չգիտեի, մնացած ես էլ եմ կանխագուշակել, բայց ինչի՞։ Քարտեզի փոփոխությունը մեր տարածաշրջանին վերաբերում է։ Լայնացնելու ենք ամբողջությամբ։ Բան հայտնեն հասկանում մարդիկ ափսոս։ Անփոփելով, հա, այսօր երկնակամարը կարող է մեզ տալ որոշ հուշումներ։ Գիտական տեսանկյունից։ Դե, երկնակամարը չի կարող տալ, կարող է տալ այսպիսի բան, որ վաղը կարող արև լինել, եթե օթերոթե բանները ճիշտ երկնակամարից կարողանան այդ ամենը քաղել։ Բայց երկինքը, աստղային երկինքը, որպես այդպիսին իմ կարծիքով այսօրվա մեր գիտելիքների շրջանակում չի կարող տալ որևէ ճշգրիտ
տվյալ վաղվա մասին։ Ես ինչպես ասացի, կա բավականին շատ իրացիոնալ բան։ Դրանց թվում է Վանգան, դրանց թվում է ամերիկացի Կեյսին, դրանց թվում է Հնդիկ Սայիբաբան, որոնք իսկապես կարողանում են ինչ որ բաներ կանխագուշակել եւ համընկնում էր դա։ Բայց դա որ մի մակարդակն է եւ գիտությունը այսօր այն հաշվարկներին, ինչ որ անում են աստղաբանները, հասել է այդ մակարդակին, բացարձակապես ոչ։ Դա գիտելիքների այն տեղն է, որը մեզանից դեռ շատ-շատ հեռու է։ Մեր գիտնականների մեջ կան մարդիկ բազմաթիվ, որոնք կարծում են, որ գիտության բոլոր օրենքները հայտնի են։ Իրականում շատ քիչ մասն է հայտնի։ Եվ այն, ինչ որ ասուեց Աստծո մասին, ես կարկնում եմ ալֆա եւ օմեգա, թող ասենք, որ միայն Աստված գիտի ամեն ինչ։ Մարդկությունը դրա համար ստեղծեց իր հաց եւ զվարճանք այդ խոսքերը, որ մարդու համար ամենակարևորը դառնում այդ երկուսը, ցավոք սրտի։ Անչափ շնորհակալ եմ այսպիսի ամփոփի ջելույթի համար, բայց տիկին Զինայդա, կարճ 3 հարց եմ տալիս։ Ասեք 3 հիմնական իրադարձություն, որը մեզ սպասվում է 2014-ին։ Ինչ կարող ենք անել մեր երկրի համար, մեր ազգի համար, մեր լավ մտքով։ Եթե այսքան նստած մարդկանցից որ նստենք, մտածենք, որ վաղը այո վերջ կլինի, Եվրոպան կկործանվի, կկործանվի։ Մենք չենք ասում, ինչ պետք է անենք մենք, ասում ենք, ինչ է սպասվում։ Լավ, ես ես կարող ներքին կարոզվածքով ես իրավունք ունեմ ասեմ, բայց շատ լավ է լինելու ամեն ինչ։ Պետք է աշխատենք, պետք է գործենք, որ հասնենք։ Դուք մեզ հույս եք տալիս, թե ասում եք իրականությունը։ Այսօր ինչ որ տարիներով առաջ ցանել ենք, այսօր հնձում ենք։ Եկեք այսօրվանից լավ ցանենք, որ հնձենք։ Խոսքս մտքի մասին է, միտքը հզոր էներգիա է։ Լավ, ես հասկացա, որ մենք գիտենք, որ ոչինչ չգիտենք, տիկին Ալինա, կա ինչ որ հստակ բան, որը 2014-ին սպասվում է մեզ։ Գլոբալ որևէ իրադարձություն, որով Հայաստանի վիճակը կփոխվի 2013-ից, չեմ կարող։ Քաղաքական փոփոխություններ։ Ես ոչ, սահունանցում։ Սահունանցում դեպի ուր։ Հելուր։ Այլ արդեն հետո։ Լուսա պայծառապակա, վերջ, կարևորը բարի պոզիտիվ եւ ամեն ինչ հրաշալի է, շնորհակալություն։ Ես կներեք, էլի մի բան տեսնում եմ, բայց չեմ ուզում ասել։ Մի հատ փոքր բանա լինելու, ցնցելու եմ մի մեզ, այո, քաղաքական իմաստով։ Հաստորեն մեր մեջ մշակային ամինային։ Ասեք, լավ թե վատ։ Տարբեր։ Մահվան հետ կապված։ Էլի։ Հա, մի հոգի էլի։ Էլի մի հոգի շատ վատ է, այս տարի։ Քաղաքական իմաստով։ Քաղաքական։ Ոչ, արվեստի հետ կապված։ Շատ վատ բան եք ասում։ Չէ, դե ես ասեցի, դե ուզում եմ փակել։ Ես արագացված ուզում եմ փակել մարդկային գործոնի այս եթերը, որպեսզի հասկանամ ու մասին է խոսքը, ավելի ճիշտ ինչի մասին է խոսքը։ Սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք եղեք ուշադիր, իսկ ձիու տարին տաստված որ բերի միայն հաջողություն եւ լույս սա մարդկային գործոններ։